Digitech Expo 2024-ին Telcel-ը ներկայացել է գայթակղիչ առաջարկով։ Ընկերությունը քաղաքացիներին բաժնետեր դառնալու հնարավորություն է տալիս ընդամենը 400 դրամով։ Վերջի մեր ամենակարևոր նորությունը, որ մենք շուկային հայտարել ենք, դա մեր բաց բաժնետիրական ընկերության կողմից թողարկված բաժնետոմսերի վաճարկն է, առաջնային թողարկումն է։ Telcel ընկերությունը, այսպես ասած, բացել է իր դռները մեր բոլոր հայրենակիցների համար եւ ստեղծել շատ նպաստավոր պայմաններ, շատ գրագետ եւ շահավետ ներդրում կատարելու համար։ Telcel-ի բաժնետոմսեր կարող ես ձեռք բերել երկու եղանակով՝ Telcel Wallet հավելվածում եւ Armbrok ընկերության գրասենյակում։ Բաժնետոմսի առաջին գնման նվազագույն քանակը 10 բաժնետոմսն է, գնման առավելագույն արժեքը 1 անձի համար 200 միլիոն դրամ։ Մեր բաժնետոմսերի արժեքը շատ մաչելի է, որպես այդպիսին։ Մեկ բաժնետոմսի արժեքը 400 դրամ է, մինիմալ շեմը, որ պետք է գնել, դա 10 հատ բաժնետոմսն է, այսինքն 4000 դրամով կարող է ցանկացած քաղաքացի եւ ոչ միայն քաղաքացի, այլ նաեւ իրավաբանականաց դառնալ Telcel ընկերության բաժնետեր եւ օգտվել այն հեռանկարից, որը մենք մեզ համար նախագծել ենք եւ հասնելու ենք հաստատուն քայլերով այդ նպատակների իրականացման։ Շուրջ 4 միլիոն հասանելի բաժնետոմս կա։ Մինչև նոյեմբերի 30-ը Հայաստանի ցանկացած քաղաքացի, ֆիզիկական կամ իրավաբանական անձ, ինչպես նաև օտարերկրյա ներդրող, որը կբավարարի համապատասխան պահանջներին, կարող է դառնալ ընկերության բաժնետեր։ Ունենք բավական մեծ, նույնիսկ մեր սպասվածից շատ պահանջարկ եւ շատ շատերն են փորձում հայտերը ուղարկել։ Մեր հետ են կապնվում, զանգերի միջոցով ենք տարբեր տեսակի ցանկություններ ստանում, այնպես որ կարծում ենք, որ մինչև նոյեմբերի 30-ը մեր թողարկած ամբողջ ծավալը հաջողությամբ կտեղաբաշխենք։ Ընկերության տնօրենը նկատում է, սպասվածից շատ ավելի մեծ պահանջարկ կա։ Բաժնետոմսը ունի երկու հիմնական բաղադրիչ, մեկը դիվիդենդային, մյուսը հիմնված է բաժնետոմսի գնաճի վրա։ Օրինակ, այսօր գնաճ 400 դրամով, բաղը այդ արժեքի արժեքը կարող է դառնալ 500 դրամ, 600 դրամ, 800 դրամ, 1000 դրամ, իսկ դա ամբողջովին պայմանավորված է ընկերության նախագծերով, զարգացման պլաններով եւ գործունեությամբ։ Ընկերության տնօրենի խոսքով վերջին 7 տարիների ցուցանիշները ցույց են տալիս, որ Telcel-ը դինամիկ զարգանում է։ Կարծում եմ, որ ապագայում նույնպես առաջկա տարիներին շարունակելու ենք այդ նույն դինամիկայով զարգանալ։ Կոնֆիդենցիալ տեղեկատվություններն ու բայց կարող եմ ասել, որ բավական մեծ է մեր բաժնետոմսերի նկատմամբ ցանկությունը, հետաքրքրությունը։